Unen ունեմ մենք երեք տեսակ լահմաճյուններ, սովորական լահմաճյուղ, արաբական լահմաճյուղ, որ ասի նար շրուբով է, նրանջերով է, նրանջերով, այո, եւ ունենք լահմաճյուղ Երևանում, որ ասի մեջ սող սեխտորի վայր մեջ մի բան չի գալու, մաղդանոց չի գալ, քիչ լուրի եւ մի քիչ բիբեր, ասի անցած տարի Սիրիայից Հայաստան տեղափոխված Ջաբախչուրյանների ընտանիքը երկու ամիս առաջ իր փոքրիկ հացատունը բացեց Երևանի կենտրոնում, հայր ու տղա են աշխատում, նաեւ մեկ վարձու աշխատող ունեն։ Ընտանիքի հայրը 60-ամյա Գրիգոր Ջաբախչուրյանն ասում է, որ Հալեպում ինքն ու տղան նույն գործով էին զբաղվում։ Խոսելով Երևանի մասին նկատում է, որ ի տարբերություն Հալեպի այստեղ եկամուտ ստանալը դժվար է։ Դեղը մենք Սիրիա սեփական դեղը ունենք։ Ես զապ դրած զապ։ Մեր սեփական դեղը դեր, մեր սեփական խաղը դեր աշխատի ենք ունենք։ Այստեղ եկանք վարձով է տարածքը։ Այսինքն թե վարձ տարածքի վարձ թե օրինակ հարգային եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն ասում մեզ մի քիչ դժվարացնե, բայց մենք մի աշխատենք, մի չի նստենք, նստիր լավան չի մի աշխատենք։ Այստեղի այցելուները հիմնականում սիրիահայեր են, որոնք անգամ Երևանի տարբեր ծայրերից ընդմիջմանը գալիս են քաղցահագեցնելու ծանոթ ուտեստներով։ Մալացիայից էստեղ եք գալիս հատուկ ուտելու համար։ Հա, իսկ այնտեղ Մալացիայում չկա ինչ-որ բան, որ կարողանաք ուտեք բան։ Խաչապուրի է, չի դեմի, չի չի դեմի, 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 Ջաբախչուրյանների ընտանիքը Հայաստան է եկել անցած տարվա սեպտեմբերին։ Հալեպում թողել են իրենց տունը, երկու խանութներն ու տարիների վաստակածը։ Դժվարությամբ խմորի հետ աշխատող մեքենան են տեղափոխել այստեղ։ Գրիգորի տղան 24-ամյա կայծակն ասում է, որ մինչ այդ հայրենիքում չէր եղել, բայց որոշել է, որ այլևս այստեղ է ապրելու, Հայաստանը իրեն շատ է դուր եկել։ Բոլորը հայերեն են խոսում, պատերազմ չկա, մարդիկ հյուրասեր են։ Դեռ ամենը հայեր, ամենը հայերեն, գիտեն ամենը, ու հայերը, այսինքն Աստեղ արավելի հեշտ է դեսնեմ ես։ Ոստը ինքը դերևս մի քիչ ժողովրդի թեմքի արդարայությունը ուրիշ է, բայց թույն մարդու մեջ բիլին այս է, հիմա արաբների թեմքը միշտ բադերազմի ժողովրդի թեմք է, որոնդե միշտ արաբական կապները բադերազմն է, և մենք սարենք արդու գզախներս ամունում թեմքը սենց բան։ Պատրաստ ենք բալերազմյան բանի, այստեղ ժողովուրդը ասենք սար, լուրջ, ճշգրիտ չէ, ասենք ասենք ինչ գիտեմ, երևի դեռ կյանքի չի տասավորված։ Եվ այն պատճառով, որ կարևոր է, որ խոսես է, ինքը քեզ ա գոհքա, այախվերս ծավետան եմ բան, ես ուրախանամ մեկ ինձ իսեր անանք, և ինձ գասե հալայրտանք մի պաժակ սուրջ պատիվ դանք քեզ բան, ինձ ա մարշատ սպեշու պամնատ։ Այն հարցին, թե որոշ սիրահայեր բողոքում են, որ իրենց հայրենիքում լավ չեն ընդունում, փորձում են խաբել և մանր մուներ կողոպտել, կայծակը պատասխանում է, թե չի ցանկանում վատ բաներից խոսել, քանի որ դա էական չի համարում։ Չէ, ատի բերենք վատ բաներին, բայց օրինակ ինչը։ Ինչի՞։ Ինչու՞ համար։ Ասեք, ինչն է վատերը։ Ես աս վիդեոն գացնակրես, եւ որին մեկ եվրոպացի մի եւ ամերիկացի մի դեսնի Հայաստանի մասին դա վատ համը լսել չէ, չեմ ուզերես։ Անտիբեր եմ, այո, նայ։ Անտիբեր եմ, եւ դու ինձ մա վիլի լավ գիտես։ Ադան եւ ինձ մա վիլա ստեր ապրելես, ստեր զմբելես։ Սակայն վատն այն է, ասում է, որ Հայաստանում բիզնես անելն ու դրան վաստակելը անհամեմատ դժվար է, քան Սիրիայում։ Բայց Սիրիա ունենք ինչ ասել, որ շատ լավ է բիզնեսը, արաբական բիզնեսը։ Ինչը, ինչն է ավելի լավը դա։ Բիզնեսի դինամիկությունը եւ ակտիվությունը եւ առաջաշարժությունը։ Համ ժողովուրդը շատ է, համ ավելի ասեմ, համ աշխարհի ժողովուրդը։ Կրագի նման է։ Այս միստ գասեմ Երևանի Հայաստանի մեկ շաբթի հասարակված կորձը Սիրիայի մեջ մեկ օգտ է դերնի։ Չնայած այս ամենին կայծակը որոշել է, որ այստեղ է մնալու և հայրենիքում է կառուցելու իր ապագան, այստեղ ինձ ապահով եմ զգում, ասում է։ Ուրիշ կլա, այստեղ ավելի հանդարտ, ասենք, արդու գզախնես, երկինքը կապույտ է, ծարեր կա, հատուրջունի ծայրեր կա, շատ մեծ պրոյեկտ կա, որ աստեղ մնալու եմ, շատ մեծ հույս կա, և սիրեմ ես Հայաստանը շատ, աստճապ։ Այստեղ է որոշել մնալ նաև կայծակի հայրը,
օտար երկրում տուն են կառուցում, հետո ստիպած լինում թողնել մեր տարիների աշխատածը, ասում է նա։ Մենք ուզենք, որ այլևս ասկի հետո մենք մեր դուները Երևանի մեջ, մեր հայրենիքի մեջ սարքենք, ալհերիք է գպավեր մեզի, որ մենք նսպիրքի մեջ դուները սարքենք և դուները պատրասնենք և կաղաքները զարկացնենք, մենք մեր հայրենիքը, մեր Երևանը, մեր Հայաստան զարկացնենք և ոս աշխատենք և ոստեղ առաջանանք, ասի մեր հույսն է, մեր պապակն է։